Շնորհակալություն, պարոն Պապիկյան, թույլ տվեք, որ ընկի նախագծի փոփոխությունների ձեր այսօրվա տրամաբանությունից մի փոքր շեղվեմ և հետևյալ հարցը բարձրաձայնեմ։ Մեր օրենսդրությամբ նախատեսված է, որ անչափահաս տարիքում կամ զորակոչային տարիքում մինչև 27 տարեկանը, եթե օտարերկրյա քաղաքացին ձեռք է բերում Հայաստանի երկխաղաղակացություն նաև, նա ենթակա է զորակոչի։ Բայց մենք ունենք այսպիսի ոչ մեծ թվով, բայց հետևյալ կատեգորիան, երբ որ օտարերկրյա քաղաքացին հայ ազգությամբ քաղաքացություն է ընդունում Հայաստանում անչափահաս տարիքում ինչ-որ հանգամանքի բերումով, բայց ինքը Հայաստանի Հանրապետության մշտական բնակություն չունի, ինքը ապրում է արտերկրում, Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ բնակիչ չի, ինքը իր քաղաքացիական երկրում ապրում է, մեծանում է, այնտեղ ծառայում է բանակում, բայց մեր օրենսդրությամբ ինքը ենթակա է նաև ծառայել Հայաստանի Հանրապետության բանակում։ Այս մի փոքր ոչ մեծ խմբի համար ես առաջարկում եմ, որ մենք վերանայենք օրենքը և նոր մտցնենք, որ այն քաղաքացիները, ովքեր անչափահաս տարիքում ընդունում են Հայաստանում երկրորդ քաղաքացիություն, բայց չեն ապրել Հայաստանում, այսինքն իրենք ապրել են իրենց քաղաքացիության երկրում և այնտեղ կատարել են ծառայության պարտավորությունը, նրանց ազատենք նորից Հայաստանի Հանրապետություն ծառայելու պարտավորությունից և օգտակար լինենք նրանց Հայաստանի Հանրապետության ելքում մուտքը կազմակերպելու առումով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Իրականում հարցի հետ կապված մենք քննարկումներ ունեցել ենք, ես հիշում եմ, մենք նաև դրա մասին խոսել ենք։ Այո, խնդիրը արդիական է, բայց խնդիրը մի քանի շերտեր ունի, ամեն ինչ այդքան պարզ չէ ու օրենքի ընդունման պարագայում այն տարածվելու է նաև այնպիսի քաղաքացիների վրա, ովքեր ոչ միայն կապված են Հայաստանի Հանրապետության հետ, քաղաքական գործիչներ էլ ունենք, ում զավակները, թոռները հատուկ ծնվում են արտերկրում, ստանում են քաղաքացիություն և բնականաբար ինչ-որ փուլում ազատվում են զինվորական ծառայությունից, իբր ազատվում են, բայց չէ, ես գիտեմ ինչ եք ասում, դուք խոսում եք ջավախահայության մասին, խոսում եք այն քաղաքացիների մասին, ովքեր դիցուք Վրաստանում ծառայություն են անցել, ունեն զինվորական գրքույկ, բայց քանի որ երկխաղաղակացի են կամ ծնողների բերումով դառնում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իրենք դառնում են զինապարտ, ես գիտեմ ինչի մասին եք խոսում, բայց նորից եմ ասում, այստեղ բազում խութեր կան, պատրաստ ենք քննարկել, բայց խորքային քննարկել, մենք չենք կարող առանձնացնել մի խումբ, բայց մի կողմ դնել Ռուսաստանա բնակհայության, Ամերիկա բնակհայության, մեր սփյուռքահայությունը սփռված ամբողջ աշխարհում և այս հարցերը առնչվում են բոլորի հետ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք նաև խնդիր ունեինք հնարավորություն ընձեռելու Հայաստանի քաղաքացիներին վաղաժամկետ զինվորական ծառայությունից ազատվելու և պահեստազորում գրանցվելու, այս նախագիծը չնայած արկախված է այս պահին, բայց այն շարունակում է լինել արդիական, դրան մենք դեռ անդրադառնալու ենք, հաշվի առնելով ժամանակի բերումով և վերջին իրադարձությունները հաշվի առնելով, նպատակահարմար չէ համար այս պաշտպանության նախարարություն այս հարցին հիմա անդրադառնալու, բայց մենք սրան անդրադառնալու ենք ու դրա շրջանակներում լուծելու ենք նաև ձեր խնդիրը, ձեր բարձրաձայնած խնդիրը, բայց քննարկենք, շարունակենք քննարկել, փորձել լուծումներ գտնել, եթե այլ լուծումներ կլինեն։ Շնորհակալ եմ։ Արձագանք։